هانون هاج یه وارتفا یه واکوین سرپا آمین امشاد سیدلی کویدل یه ویخ بردلی کریستوس هیسوس یه ورائسوش مگ مردوناتوی چپننگ اندیخ پیدی کارتنگ کنیمه پانر ور ایسور گوزم چیزی هت میاسی دسر پچادرل یه ایمانل առաջին նախատասությունը քրված է, որ այսօր ճիշտ 11-րդ կիրակին է Սուրբ Խաչեն հետո։ Եվ ուրեմն արդեն մենք այս տարվա համար մեր բոլոր տաղավար տոները վերջացուցած էինք, և տաղավար տոներն վերջինն էր, որ 11 կիրակի հետո այսօր է։ Եվ օրենքով այսօր նաև կսկսի բակ, որ բակն է ասի Սուրբ Ծննդյան բակ, որ կկոչվի 50-ից 50 օրվա բակն է, որ մեզ կպատրաստե, պիտի պատրաստեմ քիչ հետո, և նաև այսօր կզուգատիպի դոնիմը, անշարժ դոնմն է, որ շատերը չեն գիտեր։ Միշտ նոյեմբերի 21-ին կդոնվի Սուրբ Աստվածածնի դոնն է, որ ինքը 3 տարեկան եղած Ադել իր ծնողները արին և նվիրեցին տաճարին։ Նորենգս եմ, շատերս նույնիսկ չեն կար գիտեր այս տոնին մասին։ Սուրբ Աստվածածնի նվիրված տարվա ընթացքին 7 տարբեր տոներ կան, և այսի անոնց մեկն է, որ ընծայումը Սուրբ Աստվածածնի երից ամած ի տաճար։ Կրապար է, որ կնշանակե Աստվածամոր Սուրբ Աստվածածնի ընծայումը, նվիրումը 3 տարեկանի տաճարին։ Ուրեմն, սկսենք այս տոնել և հետո կերտանք մեծ բակին մասին կխոսենք։ Երբ Աստվածամայր կսենք Մարիամ Աստվածածնի մասին, Սուրբ Գրքին մեջ շատ քիչ մանավանդ ավետարանի մեջ շատ քիչ կհիշվի իր մասին։ Հուկաս ավետարանիչը իր առաջին գլխում 26-րդ համարին մեջ կսենք Գաբրիել վեշտակապետը խրկը վեցավ գույսի մը մոտ, և որ նշան բացեց, և ներս մտնելով ասավ արև կեզի, ողջույն կեզի Մարիամ, շնորհքներով լեցուն, դու Աստծո առջև շնորհք կդար, և ինքը վախծավ։ Տեսեք, այդ ժամանակ եթե հաշվարկենք, 15 տարեկան աղջիկ մնե, հիշեցեք դուք 15 տարեկան աղջիկ, մեկ անգամ լույս մը բացվի, մեկը երևնա, և ցեզի ասե, որ դուք Աստծո առջև շնորհք կդարձ, կվախնաք, չէ։ Այդպես այն պիճրիկ Սրբուհի Մարիամ Աստվածածինը զարմացավ, ով է, ինչ կուզե ինձ մի։ Բայց եկեք մեկ հատ այս թեպքեն առաջ երթանք, Սուրբ Ավանդությունը մեզի գպացադրե, որ Մարիամ Աստվածածնի հայրը Հովակիմ էր անունը, և մայրը Աննա էր։ Գիտեիք ասիկա, Սուրբ Աստվածածնի մամային անունը Աննա էր, պապային անունը Հովակիմ էր, և իրենց դարիքնին հարաճացած էր, և երեխա չէին գարնարում նենան, բայց Աննան ամեն օր կաղոթեր և գսեր, եթե ինձի զավակ մտաս, ես անպայման այդ զավակը պիտի նվիրեմ տաճարին Աստծո։ Եվ ոչինչ չգիտեր, որ Աստված նախախնամորը առաջին օրն է, այդ իր աղջկան ընդրած էր որպես իր մայրը, չգիտեր, պարզապես աղոտ կներ Աննան, որ ով դեր
Եթե դուն ինձի զավակ մտվիր կամ գտաս, ես այդ զավակը ետ կեզ պիտի նվիրեմ։ Եվ այո, կունենան զավակ հարաճացած բարիկին, եւ հոն այդպես էր, տաճարին մեջ գային, ինչպես մենք կհասկնանք, որ այստեղ մայրապետ կսեր, չէ, գույսեր, որոնք իրենց կյանքը աշխարհի կյանք են կհերացնեին եւ կնվիրեին տաճարին։ Նույնը ունենք նաեւ մենք, հայ առաքելական եկեղեցինը միշտ ունեցած է գույսեր, միշտ ունեցած է նվիրումներ եւ այլն եւ այլն։ Հիմա հարցը ինչ է այստեղ, հարցը այստեղ է, երբ որ Աստվածածին 3 տարեկան երևակ է հեծիկ, բեպեք, հազիվ կխոսի, հազիվ կկալե, մաման բաբան ծերքեն վերծուցին, պրնեցին և դարին տաճար ասիճաններ են վեր և նվիրեցին։ Ինքը հոն մնաց 12 տարի, իհարկե որովհետև հարաճացած տարիքն էր իրեն ծնողներուն, երբ որ Մարիամ Աստվածածին տաճարը կծառայեր, հայրը և մայրը մահաց, ինքը մնաց մեջտեղը։ Եվ այդ համար, երբ որ տաճարը դուրս եկավ, իր ասկականները աման աղջիկը մեջտեղ չի մնա ասելով, նշանեցին Հոսեպ, Սուրբ Հոսեպ։ Եվ այսօրվա տոնը այս տոնն է, որ 3 տարեկան Մայրամ Աստվածածինը կնվիրվի տաճարի։ Իսկ ինչ է բակը, հիսնից բակը ինչ է։ Ամեն տոն է առաջ, մանավանդ տաղավար տոն է առաջ, բակ կա, բակը պահել պարենք ու կա, որ կնշանակե մենքս մեզ հերուկը պահենք աշխարհիկ զվարճության է, ոչ թե որ արգիլված է, այլ մենք մեր ազատ կամքով ուտել խմել են, մանավանդ մեր հայերը գիտեք, չէ, ուտել խմել շատ կսիրեն, խորովածը տնենք, կողնալ գինին տնենք, օղին տնենք, հայդե քեֆ ունենք, մեղք չէ, բայց եթե մենք կուզենք մեր հոգին, մեր սիրտը մաքրել, ուրեմն հերու պիտի մնանք, մենք մեզ պիտի պահենք այս աշխարհիկ խնջույքներն, որպեսզի մենք մեզի պատրաստենք կարևորագույն, որտեղ կյանքը թշպախտաբար ամեն մեկուս համար իմաստ ունի։ Մեկումը համար դոկտորի հետ ամուսնանալը իր երազանքն է, չէ, մանավանդ որ մենք ժամանակին ճաշկերի բարահամտեսներ կգնեինք և թիկետ կծախեինք, ամենալ գուզեինք մեզի դոկտորեն սեղանը թիս, կարևոր է, որպեսի պատվրդի, չէ, ադայմ եվ, եվ ամեն մատ չեր կրնար իրենց սեղանը նստիլ։ Սո ուրիշմը ասինչ հարուստին ոսկերիչներուն սեղանը թրեք, ուրեմն ամեն մեկու համար մեծություն հասկացողությունը ուրիշ է, մեկու համար մեծը լալ կնշանակի հարուստը, մեկում համար կնշանակի լավ շորեր ունենալ, լավ զարտեղեններ ունենալ, լավ շրջապատ ունենալ, լավ դուն ունենալ, լավ իկնաշարջ ունենալ, այս բոլորը բարապաներ են, շատ ճիշտ է գոյսես, այս բաները բոլորն են անձողական են։ Հիմա պիտի ասեք, որ ինչու մեղք եմ աղոր օտո քշել, ոչ, մեղ չէ, ունեցիր, ապրիր, կրնաս ունեցի, բայց սիրտը մի կապել անոր,
Gamorinagi hamar yes shat lav kidem martik duna udelik chunin pats guzen am birent peranen hatze gedren pai yes aghvor met otomarne inchu vorbesi hangat tratsiin atske zagen inch jon kidesi chogon urte gezarmanas Գսես որ ասկա խերջը եկամուտ չունի ու դելիք չունի դունը, բայց անպայման, հիմա գիտեք ինչ է, չէ, միշտ կփոխվին իգնաշարժներում բաները, ժամանակին Mercedes BMW, հիմա մեկը կարևորություն չի դարադրում։ Նո, Bentley-ն կարևորություն չի, հիմա Tesla-ն է, Tesla-ն է, ամեն մարդ պետք է Tesla քշե, հա բա, կարևոր է, հարուստություն պիտի ցույց տան, չէ, թրացին, աչքը հանենք։ Սիրելիներ, ասենք ամեն ինչպես մեր քույրիկը սա պարապաներ են։ Եվ այդ իսկ պատճառով մեր հայրապետները դոնական օրերեն առաջ հատուկ օրեր, բակի օրեր սահմանած են, որ մենք մեզ, մեր սիրտը, մեր հոգին, մեր միտքը մաքրենք այդ դոնին առաջ։ Որ այդ տոնը որ կտոնենք, մաքուր սրտով տոնենք։ Եվ այդ իսկ պատճառով մենք հայերս մեծամասնություն ավելի ինչ պիտի ասեմ, բոլորը որ բահ կսեն, այդ 40 օրվա բահը կգարձեն։ 40 չէ, 50 է իրականության մեջ, բայց մեծ բահը, եվ ադոր համար անուննա կտնեն մեծ բահ, որովհետև սուրբ զատկվա, սուրբ հարության տոնեն առաջ բահը կսեն։ Իսկ գիտեք ինչու սուրբ ծնունդեն առաջվա բակի շատ կարևորություն չեն դար։ Նա մանավանդ վերջին 100-150 տարին մեր հայկական իրականության մեջ։ Որովհետև մեջտեղը թեր չհասած սուրբ ծննդյան օրը, որ հունվար 6-ին կդոնենք, հունվար 5-ի ջրակալույցը, մեջտեղը նոր տարի կա։ Եմ որ նոր տարին եվրոպացիներեն մենք սորվեցանք, անպայման ուտել խմել պետք է լա։ Պետք է խոզը տրեփենք, որ ամեն ինչը դոլման եփենք, ամեն սեղանը տնենք, ուտենք խմենք։ Է մեջտեղը հելա տեր վեց օր կա, է չլար, անար համար մենք այդ բակը մեր տիցը կեցինք։ Իսկ իրականության մեջ, մեր հայկական իրականության մեջ նոր դարվան գիշերը փոխանակ ու դեր խմելու մարդիկ ճիշտ 12-ին եկեղեցիկ երթան, նոր տարին բադարակով և աղոտքով կսկսին և հին ժամանակվն է սովորություն էր եկեղեցիկ, որ բադարակիչը, ով որ բադարակի գուկա, նուր մգուդա իրեն։ Եվ ինքը այդ նուրը կտանի տուն։ Գիտեի, այս քերեցիկ տոնը Փառք Աստծո հիմա Հայաստանի մեջ արդեն վերածնված է, և նոր դարվան գիշերը պատարակներ կկատարվի եկեղեցիներու մեջ, և նուր կորտնվի, և այդ կորտնված նուրը կդրվի ժողովրդի։ Խոսալ մեր բարեխնամարաճնորդը Հովնան Սրբազանը, այս գեղեցիկ արարողությունը, ծևովմը սկսավ մեր թեմեն ներս տարիները իվեր, բադարակ կնել նոր տարվան և հետո նուրի օրդնությամբ ժողովրդին կպաշնվի։ Ինչ կնշանակ է, որպեսի սիմբոլ է նուրը, մոմը սիմբոլ է, խունգը սիմբոլ է, այդ ընդմեջ են մենք Քրիստոսի գերդ։ Կարևորը, վերջավորությունը Քրիստոս է։ Ոչ իգնաշարժն է, ոչ թրամն է, ոչ պատիվն է, ոչ դիպլոմաներն է։ Ասոնք ոչ մեկը կարևոր չեն, բացի Հիսուս Քրիստոս մեր Տերը և մեր Փրկիչը։ Եվ այդ գեղեցիկ տոնը, իր ծննդյան տոնը, երևակայեցեք, մեզ մեզ շատերը գսիրեն իրենց դարենթարցը դոնել։
Եվ շատ քեղեցիկ է տարեթաց տոները։ Շատ էլ ինձ է գսել, «Այ եղբայրը Ստեփան, ծարեցանք, պապամ, ասկե հետո ի՞նչ տարեթաց պիտի տոնենք»։ Ոչ, մեզ մի ամեն մեկը պիտի տարեթաց տոնե, ինչու համար փառք տալու Աստծո, որ մեկ տարիալ ապրեցա, փառք տալու Աստծո, որ մեկ տարիալ դեսա, սիրեցի, աշխարհը իմ շրջապատս վայլեցի, փառք Աստծո, ասեք մեկ հատ փառք Աստծո, ամոն զորավոր, փառք Աստծո, այո, ասեք, մենք հաճախ ամենամեծ նվերը Աստծուց մեր ունինք, մեր կյանքն է ու արժեքը չենք գիտեր, գմնվնվանք, աման այսօր օդը դակի, աման այսօր օդը բաղե, աման չերմությունը փացե, չերմությունը քոցե, ճաշը դակե, ճաշը աղի է, ճաղը անի, ավերորդությամբ կսպահինք, կմորնանք, որ մենք, երբ որ մեր աչուկները բացինք այսօր արդու, նայեցանք Աստծո, փառքը տեսանք, փառքը տանք Աստծուն, փառք Աստծուն, որովհետև ամեն մարդու մոտ արժեքները մարդկային տարբեր են, իսկ մենք եթե քրիստոնյա ենք, իսկ եթե մենք իրապես Քրիստոսի հետևորդներն ենք, սիրելիներ, պետք է մեր նպատակը ըլլա մեկը, Հիսուս Քրիստոս։ Եվ այսօր հներ սկսյալ, մենք պետք է մեզ պատրաստենք Հիսուս Քրիստոսի կալստյան, որ շատ հաճախ նորեն կհարցնեն ինձ, է Հիսուս երբ պիտի գա։ Ես իրենց կսեմ, չեմ գիտեր, ծունկիր ես երբ պիտի գա։ Հիսուս ինքը ասաց, բացեք Սուրբ Գիրքը, ավետարանը, Հիսուս ինչ ասաց, ասաց ինձ, չէ՞ դրվացես ես էլ երբ պիտի գա, մարդու որդին երբ պիտի գա, բայց պատրաստ եղեք և աղոթեցեք, որտեղ չեք գիտեր երբ գա։ Այսօրվա ավետարանի մեջ շատ քեղեցիկ ձևով աշակերտները ուզեցին, ինչպես որ սաղմոսներում մեջ աղոթներ կա, չէ, և գերտային դաճարը կպանային այդ քեղեցիկ ծերակիրները և սաղմոսները կգարտային, աղոթքներ էր ասիկա։ Եվ դարձան աշակերտները ասին Հիսուսին, մեզի աղոթք սորվեցուր, ով դեր, և ինքը ինչ ասավ, շատ պարս պարերով, պարև չշրայլեց, ասավ, հայր մեր, որ երկինքին է, Սուրբը լավ, կու տակավորությունը տող, կու գամքը տող լա, ինչպես երկինքի մեջ, այնպես այդ երկրի վրա։ Եվ հետո նախ պարապանեց Աստծո, և հետո երկրորդ մասը հայրմերի, մեր ամենօրվա հացը այսօր ամեզի տուր, որովհետև ով դեր, դունքին ես, որ շատեր այս օր իրեն ծեղանի վրա կտոր մահաց չունից, պարդ կեզի որդում, այս կտոր մահացը մեզի տվիր։ Եվ ներեն էր մեղթերը, երորդ մասն է աս հայմերին, եվ ներեն էր մեղթերը, որդեմ մենք պորորս այդ մեղավորներ ենք, և թուն այնքան սիրեցիր մեզ, որ քու մեկատիկ որդիտ խրկեցիր այս աշխարի վրա, խաչին վրա հանեցիր, իր արյունովը թափեց, մաքրեց մեր մեղքերը, որպեսի մենք փրկվենք։ Եվ այսպես, թե Հովանու, կսեմ, և այսպես Աստված այնքան սիրեց աշխարը, որ իր մեկատիկ սավակը տվավ, որ երբ որ մենք հավատանք, փրկվենք։ Ինչ քեղեցիկ, այս է, սիրելիներ, եկեք այս 50 օրերը, նայեցեք, տարին վերջացավ ժողովուրդ, 2021-ը վերջացավ, 50 օր, հետո Սուրբ
ծնունդը, ճրակալույսը, տեսեք, այս գեղեցիկ սովորությունները տարբեր եկեղեցիներու մեջ, տարբեր ժողովուրդներու մեջ տարբեր է։ Եվրոպայի մեջ, երբ որ մենք Վիետնա մեծացած ենք եւ այնտեղ ուրեմն Advent կսեն, Advent-ը ինչ է, ուրեմն բսակ մներ, կանաչ բսակ է, եւ վրան 4 հատ մոմ գտրվեր։ Ու ամեն մեկ շաբաթ այդ մոմը գավելնար։ Մինչև որ 4 մոմերը որ 4 շաբաթները 4 հատ մոմ է։ 5-րդ շաբաթը, որ ծնունդյան շաբաթ է, մեջտեղը գտրվեր Քրիստոսի մոմը, որն է նաեւ մենք հայ առաքելական եկեղեցին հունվարի 5-ի գիրիկունը ճրակալույս է։ Մենք Այո, այո, ֆրանսերը նույն սովորտի Advent կսեն։ Պատրաստություն, նախապատրաստություն այդ գեղեցիկ տոնին եւ մեր Փառք Աստծո, Տեր, այսօրվա օրով մենք կերտանք մեզի այդպես է։ Շաբաթ օրը, եթե Սուրբ Զադիկ է, ուրեմն ճրակալույսը միշտ շաբաթ 2-ն կլա, իսկ հունվար 5-ը կփոփոխական է, չէ՞, որտեղ հունվար 6-ը կնավ ու եւ մեկ օր արլա, սո հունվար 5-ի առավոտվանից մենք բամը չենք ուտել։ Այո, մեր մեծ մաման կարգիլ էր մեզի բամը ուտել, պետք է անպայման չուր խմեինք եւ պատրաստվեինք ճրակալույսի պատարակին, պատարակին հետո հաղորդվեինք եւ եկեղեցի են լույսը առնեինք, մոմը առնեինք եւ տուն վազեինք, անակ զգուշելակ, որ հանկարծ մոմը չի մարի եւ դունը երթալով մաման այնտեղ սեղան պատրաստած կլար, որպեսի բաքեն հետո ուդենք խնջույքով եւ փակ տանք Աստծո այդ բոլոր շնորհներուն համար, որ մեզի տված է եւ ուտա, արադապես ուտա։ Չի հարցներ, ով մեղավոր է, ով անմեղ է, ով լավ է, ով վատ է, ով բարի է, ով չար է, չի հարցներ Աստված։ Ահավասիկ, ավետարանի խոսքը, աբրիկույնիկը, դու լավն ու գլսես քո Սուրբ Գիրքը։ Խնդրեցեք եւ պիտի դրվի ձեզի, փնդրեցեք եւ պիտի կտնեք, թուրը զարգեք եւ ձեզի պիտի բացվի։ Արդեն ահավասիկ Աստված ձեզի գսե արի, Հիսուս ինքը շատ բարձ ձևով գսե, խնդրեցեք եւ պիտի դրվի։ Ուրեմն այսօր վնե սկսյալ մինչեւ 50 օր խնդրենք մեր Աստծուց մեն։ Ես այսօր նաեւ դեր ողորմյան երկեցի, ես չգիտեմ ինչու մանկուտ են ես իվեր, երբ որ դեր ողորմյան կաղոթեն, միշտ կհուզվիմ, որտեղ մեջ է այնտեղ շատ գեղեցիկս է, ազգիս հայոց սեր միություն, որ մը պիտի դեսնենք այդ սեր միությունը, հիվանդած առողջություն, նչեցելոց արկայություն, այնքան գեղեցիկ աղոթքներ են ասում։ Եվ այդպես պատճառով սիրելիներ, ես ուզեցի հատուկ Տեր ողորմյան աղոթել մեզ բոլորիս համար եւ նամանավանդ նաեւ ազգիս հայոց, մեր հայրենիքի համար, մեր զինվորներուն համար։ Այսօր շատ դժվախտ օրեր կապինք, այսօր դուրքը միայն Արցախի հողերով չի բավարարվի, կուզեր մտնել, միշտ այդպես է, մենք պատմութենեն չենք սորվի։ Ես հատուկ այս քանի օրերը կտնեմ ինտերնետի մեջ թասեր, կսեմ կարդացեք 1740-ական թվականներում Դավիթ բեգի օրով Մխիթարը սպարը, նույն բանն է ժողովուր, նույն բանն է, համը չէ փոխված աշխարի մեջ, մենք աշխարի առաջին քրիստոնյա ժողովուրդը, մեզդեմին ազգը, ամեն մարդ կնախանցի վեր վերա։ Այն իսկ պատճարով այսօր աղոթենք Արփարին Աստված, որ մեզի ողորմե, Տեր ողորմյա, ազգիս հայոց սեր միություն, պահպանե մեր հայրենիքը, չարե փորձանքներեն եւ մեզ արժանի երե քույրնային արքայությունը, այժմ եւ միշտ, եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Եկեք միասին ամենք։
I will take me.